Երեկ երկշուհի Էմին նշում էր իր ծննդյան 38 ամյակը։ Մի շարք հայտիներ շնորհավորել են երկչուհուն Instagram-ի իրենց էջերում տեղադրելով երկչուհու հետ լուսանկարներ ու հոլովակներ։ Հաղորդավարուհի Նազանի Հովանեսյանը հոլովակ էր տեղադրել և մակագրել. Ով կմտածեր, որ մինուճար փոքրիկ աղջնակը երես առնելու փոխարեն կմեծանա բաց արեք մեծ սրտով ու անհավանական բարությամբ ու պատրաստակամությամբ բոլորին օգնելու։ Եթե դու ստր ունենայի, կուզեի քեզ պես լիներ։ Էմ ջան, եթե քրոջ մասին երազեի, էլի քեզ նման կուզեի լինել։ Դու իմ աղջապակեությունն ես, քնքշությունն ու քայլող սերը։ Տղաների ցերը վայելես անմնացորդ, ինչքան դու ես նրանց տալիս։ Ծնունդդ շնորհավոր, Քուրո ջան։ Նադյայիս ու դատոյիս լավագույն ստեղծագործություն։ Երկչուհի Անահիտ Սիմոնյանը սթորի բաժնում կիսվել է Էմիի լուսանկարով և գիծ գրել. Ծնունդդ շնորհավոր, Էմիս, իմ ճանաչած ամենապարզ ու բարի մարդկանցից ես դու։ Անսահման երջանիկ լինես ու շատ առողջ քո սիրուն ընտանիքի հետ միասին։ Համատեղ ելույթից հատվածով կիսվել է շնորհավորելով երգիչ և երգահան Արամեն Պետրին և գիծ գրել է. Շնորհավոր լինի ծնունդդ, պոզիտիվ չիկ։ Հիշեցնենք, որ երկչույն մշտական բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում, որտեղ ամուսնու հետ մեծացնում է իրենց տղաներին, Դանիելին և Մարտինին։